Օրենքի պահանջով սևով սպիտակի վրա գրված է, թե ով կարող է ներկա գտնվել հանձնաժողովի նիստին, հայերեն լեզվով գրած է, եւ քաղաքացիները, լրագրողները, որոնք որ հավատարմագրված չեն, չեն ստացել, զրկվել են, չեն կարող այնտեղ գտնվել։ Ես ուզում եմ հասկանալ մեր լրատվական դաշտի հետ ինչ է կատարում, այսինքն նպատակը գալ լուր տալն է, ինֆորմացիան փոխանցելն է Ա կետից Բ կետ, թե սեփական անձի շուրջ սկանդալ սարքելն է, սեփական հարցի մեջ այնպես ձևակերպումներ անելն է, որպեսզի բանախոսը ինչ որ ձևով հակադարձի եւ դա սկանդալ դառնա, սեփական քաղաքական հայացքները ներկայացնելն է։ Ուզում հասկանամ, ուզում հասկանամ, խանգարում եք ժողովուրդ։ Ուզում հասկանամ լրատվությունը այսօր ինչով է զբաղվում։ Այդ մարդիկ իրավունք չունեն գտնվել նիստերի դահլիճում եւ նույնիսկ որպես քաղաքացի իրավունք չունեն գտնվել այնտեղ։ Դրա համար պետք է հանձնաժողովը նիստ անի, որոշում կայացնի, որպեսզի իրանք կարողանան ներկա գտնվել։ Կամ հանձնաժողովի նախագահը նույնիսկ չի կարող թույլ տալ։ Օրենքով հստակ գրած է։ Ամենայն հարգանքով բոլոր հանձնաժողովի նախագահների նկատմամբ, հա, իմ բոլորն էլ իմ գործընկերներն են, բայց օրենքով գրած է։ Հիմա ես չեմ կարող թույլ տալ, որ ազգային ժողովի նիստերի դահլիճ, չգիտեմ, ինչ որ մեկը ձեզանից գա, նստի, մեկ-մեկ լսի, գնա։ Կարգ գոյություն ունի եւ այդ կարգը խախտվել է։ Եվ ինչի օրինակ լրագրող Վահե Մակարյանի պարագայում իրան դուրս կհրավիրեն, այսինքն իսկ մյուս լրագրողների պարագայում, որոնց հավատարմագրումը նույնպես չի արվել, իրանք չպետք է դուրս հրավիրվեն։ Հավատարմագրումից նրան զրկեցին միայն նրա համար, որ տվել են Հայկ Կոնջորյանը մի հարց, որ նրան դուր չի եկել։ Մենք հիմա նորից վերադառնում ենք այն բանին, ինչի մասին ես նոր խոսում էի։ Դուք ասում եք այն, ինչ որ ձեր կարծիքն է։ Դրա հետ կապված, եթե չեմ սխալվում, դրա հետ կապված այսօր այդ լրագրողներից մեկը բացականչում էր, որ դատական գործ կա եւ այլ, եւ դատարանը որոշի, եթե ինչ որ բան նես չի եղել, շատ բարի, շատ բարի։ Պարոն Սիմոնյան, նաև որոշակի առումով սա ըստ էության եւ նաև լրագրողների նկատմամբ ի վերջո չորրորդ իշխանություն են եւ մեկ հարցը չպետք է դառնա, անգամ եթե ոչ թույլատրելի վայրում է եղել, կարելի է նախազգուշացնել լրագրողին, ի վերջո չորրորդ իշխանության դերը պետք է Ալեք ջան, նախ եւ առաջ չորրորդ իշխանության դերը պետք է չորրորդ իշխանությունը բարձր պահի եւ լրագրողները իրանց այնպես դրսեւորեն, որպեսզի հասարակ մարդիկ, ոչ թե քաղաքական գործիչները, հաճույք ստանան խոսակցությունից եւ զգուշացնելու հետ կապված իրանց զգուշացվել է, որ իրանք դուրս գան։ Որևիցե դեպք չի լինում, երբ որ առանց նախազգուշացնելու մարդուն դուրս են հանում։ Եթե դուք Եվրոպառլամենտում, որևիցե այլ երկրում, հələ գնացեք, սա ռեժիմային շենք է, ռեժիմային շենք է։ Գնացեք, փորձեք ներս ներխուժել, որևիցե կարգից դուրս, տեսեք ինչ տեղի Չէ, ուղղակի նախկինում Չէ, մի րոպե, մի րոպե, եթե լրագրողին պատուհանից են հանում, պետքա դռնից մտնի։ Չէ, դա սխալ արտահայտություն է, դա սխալ արտահայտություն է։ Դա այն դեպքում է, դա այն դեպքում է, դա այն դեպքում է, ճիշտ ես, դա այն դեպքում է, երբ որ խոսքի ազատություն չկա։ Այսօր խոսքի ազատության, չգիտեմ, վերածվել է ինչ որ տեղերի լկտիության։ Այսօր խոսքի ազատությունը դառել է լկտիություն։ Ով ինտերնետ ունի, ով համացանց մուտք գործել գիտի, ինքը ազատ խոսքի հնարավորություն ունի։ Այսինքն համեմատում եք այն ժամանակները, երբ որ կային կառավարվող լրատվամիջոցներին, չգիտեմ, ծեծող, լրագրողներին ծեծող եւ բանանող իշխանություն, խոսքի ազատությունը սահմանափակող իշխանություն, այսօրվա էլ, երբ որ լրատվական դաշտի 90%-ը ընդդիմադիր է, հես այստեղ կանգնած եք, ինձ ասեք, ո՞րն է իշխանը, ինքն է, որ իշխանության հետ կապ կարա ունենա, հեսա ասեք, հեսա ձեզ վառ օրինակ, դուք բոլորդ ընդդիմադիր լրատվամիջոցներ եք, սխալ եմ ասում։ Այո, մենք չեզոք լրատվամիջոց ենք։ Լավ, չեզոք լրատվամիջոց եք, բայց իշխանական չեք եւ իշխանությունը ձեզ չի, ձեր գործունեությանը չի միջամտում եւ չի կարող, չէ, միջամտել։ Դե բա ինչի մասին է խոսքը։ Ժողովուրդ, լրագրողների գործունեությունը երեկվա կամ երեկվա վարչապետի ասուլիսի հետ կապված, հա, ասենք հարցազրույցը լրագրողը դա ինտելեկտի, դա, չգիտեմ, բովանդակության փոխանակումը, ցուցադրումը, այլ ոչ թե գաս դու քեզ ցույց տաս, դիմացինին սադրես, քո ելույթը ունենաս, շատ վատ տեղ են գտնվում։ Այլ հարցեր։ Ահա, այլ հարցեր ունենք։ Պարոն Սիմոնյան, եթե այս իշխանություն, ձեր իշխանությունը միշտ խոսում է արտաքին միջամտության մասին Հայաստանի ներքին գործերին, որը վերջին անգամ շատ վերջերս շատ ակտիվ քննարկում է Ռուսաստանի մի հաղորդավարի Սոլովյովի հետ կապված, երեկ օրինակ Թուրքիայի արտգործնախարարը ուղիղ հայտարարել է, որ աջակցելու են Փաշինյանին ընտրությունների ժամանակ, եւ հիմա ընդդիմադիրներն ասում են, սա ուղիղ եւ ընդ որում բարձրաստիճան պաշտոնյայի միջամտություն է Հայաստանի ներքին գործերին։ Նախ ցույց կտաք այդ նախադասությունը, որտեղ փորձում եք բերեք։ Նման բան չի ասվել։ Մեջ բերեք, բայց եթե կստացվի նենց, որ ձեր ասածը եւ մեջ բերածը չի համընկնի, բայց այդ դեպքում ինչ ենք անել։ Դե հիմա ես մեջ Մինչեւ կմեջ բերեք, չմոռանաք մեջ բերել, ես պատասխանեմ հարցի մյուս մասին, հա։ Ուրեմն տեսեք, տարածաշրջանային բաների զարգացումներից դուրս մնալ եւ տարածաշրջանի մեջ ներգրավված լինելը եւ հիբրիդային պատերազմը, դրանք տարբեր բաներ են։ Այսինքն այն բանը, որ մենք տարածաշրջանում մեր գործընկերների հետ կապված աշխատում ենք եւ մենք էլ ենք լավ հայտարարություններ անում Թուրքիայի հետ կապված, Վրաստանի հետ կապված, Իրանի հետ կապված, Իրանում տեղի ունեցողի հետ կապված հիմա մենք հայտարարություն ենք անում, դա միջամտություն է Իրանի եւ մի բան է, երբ որ տարբեր պրոպագանդայի ներկայացուցիչներ, որոնք որ Հայաստանի Հանրապետությունում տարբեր պրոցեսներ հրահրելու հետ կապված հայտարարություններ են անում եւ միջամտում են, ինչպես նաեւ ստեղ տարբեր քաղաքական ուժերի հետ անմիջականորեն աշխատում են, դա մեկ այլ բան է։ Այսինքն համեմատելու չի ընդհանրապես։ Իսկ հիմա ես ձեզ խնդրում եմ բառացին մեջ բերեք, որտեղ է մեր հարևան երկրի արտաքին գործերի նախարարը ասում, որ իրանք ուզում են ոնց ձևակերպեցիք։ 26-ի հունիսին Հայաստանում ընտրություններ են լինելու, որոնք այս գործընթացի մի կարևոր հատվածն են լինելու, նկատի ունի թրիփի եւ խաղաղության։ Մենք տեսնում ենք, որ հասարակության մեջ սոցհարցումներով Փաշինյանը առաջատար է։ Այս հարցում աջակցում ենք նրա կառուցողական դերակատարությանը։ Անհրաժեշտ է, որ այդ գիծը, այս կամքը շարունակվի։ Այսինքն, եթե տեսեք, աջակցում են շարունակելու համար, նշանակում է աջակցում է, որ Փաշինյանը շարունակի մնալ իշխանության, որպեսզի այդ գիծը շարունակի։ Հասարակություն բառը ինչի հանեցիք այդտեղից ձեր ասած։ Բայց կարդում եք տեքստը, տեսնում եք, մի հատ ռուսերեն տենց արտահայտություն կա, չեմ ուզում մինչև վերջ մեջ բերել, ասում է, смотришь в книгу, видишь то, что тебе надо։ Եթե օրինակ Այսինքն մարդը, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում։ Մարդը բառացի ասում է, որ հանրությունը աջակցում է այն գործընթացին, որը որ գործող իշխանությունը տանում է առաջ։ Որտեղ է հանրություն եւ իշխանություն բառակապակցության մեջ իր աջակցությունը 2026 թվականի ընտրություններին։ Ուզում հասկանամ, որտեղ եք դուք դա տեսնում։ Ամեն դեպքում համակարծություն, համակարծիք է։ Հայաստանի Հանրապետությունում անցկացված սոցհարցումների Հայաստանի Հանրապետության հանրության մեծամասնության կարծիքի հետ լուրջ։ Բայց այդ ինչ հարցումներ են իրան տրամադրվել։ Մենք ներսում մեծամասնություն չունենք։ Մի րոպե, չէ, մի րոպե, չէ, մի րոպե, չէ, մի րոպե, դա այլ հարց է, թե այդ ինչ են տամ, ես չգիտեմ ինչի մասին է խոսքը, չէ, ես չգիտեմ, բայց հələ մի հատ վերադառնանք ձեր ասածին, Օզանյան ջան, դուք ինձ ուրիշ բան եք ասում։ Հիմա նորից կարդացեք, խնդրում եմ։ Այն մասը, հատվածը, որ նոր կարդացիք։ 26-ին նոր նույն հատվածը, բառացի նույն հատվածը։ Դա եմ ասում, ամբողջական կարդամ։ 26-ի հունիսին Հայաստանում ընտրություններ են լինելու։ Այո, մի րոպե, ստոպ, այստեղ արձանագրում է 26-ի հունիսին ընտրությունները, բոլորը դրա մասին գիտեն։ Անցանք առաջ։ Որոնք այս գործընթացի մի կարևոր հատվածն են լինելու, պարզ է։ Տրիպի մասին է խոսքը, որը կարևոր հատված է, այո։ Մենք տեսնում ենք։ Տրիպը հիշեցնում եմ ԱՄՆ-ի եւ Հայաստանի միջև պայմանագիրը։ Անցանք առաջ, հետո։ Թարգմանում ենք Էրդողանին։ Ֆիդանին կներեք։ Մենք տեսնում Ֆիդանին թարգմանել եք դուք եւ սխալ եք թարգմանել, հիմա էլ փորձում եք ալիրակ։ Հիմա անում ենք դա, անում ենք։ Շարունակեք։ Մենք տեսնում ենք, որ հասարակության մեջ սոցհարցումներով Փաշինյանն առաջատար է։ Էլի։ Ահա։ Մենք տեսնում ենք, որ հասարակության մեջ, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը նույն կարծիքը ունի, ինչ որ վարչապետ Փաշինյանը շարունակ։ Բայց ոնց են պաշտպանում։ Ես չգիտեմ ոնց են տեսնում, հիմա կարծիքը ասում է, ուզում եք ասեք դա հիբրիդային խառնվել է, որ ասում։ Ես ձեզ ասեմ, մեր հարցումներով էլ է տենց։ Մեր հարցումներով էլ է տենց։ Իրենց են փոխանցվել։ Չէ, չէ, դժվար եմ, դժվար, դժվար, դժվար։ Ասեք։ Էլի շարունակեմ։ Այս հարցում աջակցում եմ նրա կառուցողական դերակատարությանը։ Որ հասարակության հետ ինքը նույն ձևի, նույն տրամաբանության մեջ է, ինչ որտեղ 26 թվականի ընտրություն կտաք։ Նախորդ նախադասության վերջն էր, հա, երբ որ օրն էր ասում։ Էսա ձեր լրատվության, լրատվության, մեկնաբանության լևելը։ Սա է, սա է, սա է, սա է այն լրատվության որակը, որով դուք, ներողություն, դուք ձերը ասացիք, թողեք ես ավարտեմ։ Բայց չեմ ավարտել։ Հետո կասեք, ես ստեղ եմ, տեղ չեմ գնում։ Սա է այն որակը, որը որ դուք փորձում եք հիմա մանիպուլյացիաների միջոցով հանրությանը, որ 26 թվականի մասին ասում է այսինչ թվին ընտրությունները, նախորդ նախադասության վերջը բերում եք, կպցնում եք առաջին, ասում եք, ասում է աջակցում է։ Դուք հարցը սկսեցիք այն բառից, որ ինքը ասում է, որ 2026 թվականին ինքը աջակցում է։ Ինչ վերաբերվում է ընդհանուր այս ասածին, շնորհակալություն եմ հայտնում Թուրքիայի արտաքին գործերի նախարարին եւ բոլոր այն մեր տարածաշրջանային գործընկերներին, որոնք աջակցում են Հայաստանի Հանրապետության, հանրության, մեծամասնության, խաղաղության գնալու եւ առևտուր անելու, ինչպես նաեւ TRIPP-ի շրջանակներում այդ առևտուրը զարգացնելու կոչերին շնորհակալություն եմ հայտնում, հարգելի գործընկերներ։ Դե հիմա էլ ինձ ներկայացրեք, որ ես էլ իրանց բան եմ արել, շնորհակալություն եմ հայտնել։ Դրանք ինչ կլինի դրանց հետո։ Պարոն Սիմոնյան, ՔՊ վարչությունը ավարտեց, հա, պատգամավորներին ընտրելու այդ գործընթացը, ինչ սկզբունքով եք այս անգամ առաջնորդվել վարչությունը, ում է նախապատվությունը տալու։ Դե տեսեք, շատ ու շատ կուսակիցներ, հիմնականում մարդիկ էին, ովքեր որ կուսակցական էին եւ որոնց որ մենք ճանաչում ենք, նաեւ կուսակցական գործունեության, ինչպես նաեւ պատգամավորների գրեթե մեծ 99%-ը, բացի մի քանի հոգուց նույնպես դիմել էին, եւ գիտեք ինչ պետք է ասեմ, որ բոլոր որոշումները, 99% որոշումները կայացվել են համարյա կոնսենսուսով, այսինքն ամենամեծ տարբերությունը երևի եղել է 2-3 դեմ, մնացածը կողմ կամ հակառակը տրամաբանության մեջ, եւ շատ դրական, ճիշտ է, ծանր, դժվար 6, 7, 8 ժամով նստած ենք եղել մի սենյակում, շատ բավականին լավ գործընթաց էր։ Նոր դեմքեր կլինեն։ Շատ, շատ հետաքրքիր։ Դերասանների մասին են խոսում։ Դե դերասանների մասին խոսքը ո՞րն է, կա մի հաղորդավար, եթե չեմ սխալվում, հա, որը որ հանրային հեռուստատեսությամբ ինչ որ ծրագիր է վարում, ճիշտ ասած, հա, եթե չեմ սխալվում, ուրիշ որևիցե մարդ, որը որ ձեր ասած մասնագիտությամբ է, չգիտեմ, բայց տեսել եք էլի բոլորի դեմքերը, նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ չեն անցել, հրապարակվել է։ Ինչ նոր Հայկ Սարգսյանը Հայկ Սարգսյանը քիչ առաջ ասաց, որ ՔՊ վարչությունը մերժել է իր բողոքը եւ նա այլևս ցանկություն չունի լինելու ՔՊ ցուցակում։ Ինչու եք մերժել բողոքը։ Ինքը գիտի ինչ ենք մերժել։ Ասում է, որևէ պարզաբանում չի ներկայացվել իրեն։ Թափանցիկ չեք ասում։ Ես ցավում եմ, որ իր գնահատականը այդպիսին է, իրեն շատ մանրամասն ներկայացվել է պատճառը, ինչպես նաև բոլոր մնացածին, դե ասեմ, ոնց ասեմ, բոլոր մնացածին նույնիսկ չի, այտենց չի ներկայացվել, ոնց որ իրան է ներկայացվել որպես գործընկեր, եւ ցավում եմ, որ ինքը նույնիսկ այդքան ներկայացնելուց հետո հիմա պնդում է անում, որ ինքը չի հասկացել։ Այդքան լուրջ պատճառներ է։ Տեսեք, դե չեմ պատրաստվում որևիցե գնահատական տալ, եթե լուրջ չլիներ, եթե դրա առիթը չլիներ, նման որոշում չէր կայացվի, հա։ Այսինքն դուք որպես հիմք ինչ եք ընդունել, նա հանրային տեսանկյունից այլևս ընդունելի չի, նրա կապերը, օրինակ, ենթամշակույթի քրեական։ Ուրեմն ես որևիցե մեկնաբանություն, իմ հետ կապված խնդիր չկա, այսինքն իմ հետ կապված որևիցե խնդիր չկա, ես հասկանում եմ, որ ով, երբ, որտեղ, որ ժամանակահատվածում իրան ինչ հարցնում է, փորձում է իմ հետ կապված ինչ-որ խնդիր գտնի, ինքն էլ ցավոք սրտի չի ասում, որ չէ, դա չի խնդիրը, հույս ունեմ կնայի այս հարցազրույցը եւ Դուք չեք պատճառը մի խոսքով։ Լսեք, ես միայն ես չէի կարող այդ պատճառը լինել եւ ես ընդհանրապես պատճառ չէր։ 6 տարի ով ինչ հարցեր ասում, բուկմեյքերական գրասենյակները, ես 1 միլիարդ 500 միլիոն դոլար փող եմ բերել, բայց դա որևիցե կապ չունի այն ամեն ինչի հետ, ինչ որ տեղի է ունեցել։ Իրան հարցրեք, եթե ինքը կուզենա մեկնաբանի, կմեկնաբանի։ Ես որևիցե այլ մեկնաբանություն չեմ անելու, վարչության որոշումները հրապարակային են, իրեն էլ շատ լավ բացատրվել է, ցավում եմ, եթե ինքը չի հասկացել ինչի մասին է խոսքը, թերևս երևի դա եւս նույն խնդիրներից մեկն է, որ ինքը չի հասկանում ինչի մասին է խոսքը։ Դուք շփվում եք իրար հետ։ Ոնց չէ, բացարձակ։ Պարոն Սիմոնյան, հանրությանը զայրացրել է իշխանության միլիոնավոր դրամների պարգևավճարի բաժանումը գործադիրում, հատկապես, որտեղ հա մինչև 9 միլիոնի է հասել, վարչապետի պարագայում 11 միլիոնի, ու աղքատության այս պարագայում այս փողերի շռայլ բաշխումը սեփական թիմակիցների միջև որքանով է ընդունելի ու ազնիվ։ Ուրեմն դրան նախ վարչապետը պատասխանել է իր երեկվա ասուլիսում, ես ուղղակի կավելացնեմ, որ այն մարդիկ, ովքեր որ ուզում են, որպեսզի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի լավ ապրի, պետք է ունենան մարդկանց, ովքեր որ դա կիրականացնեն։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ պետք է դա իրականացնեն, չեն կարող լինել ոչ արեստավարժ, չեն կարող գալ ստեղ եւ դառնալ կոռուպցիայի ինչ-որ մի մասնիկ, որովհետեւ իրանց չի բավարարել եւ չի բավարարում այն աշխատավարձը, որը որ տրվում է։ Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները ստացել են եւ ստանում են ոչ բավարար աշխատավարձ։ Իհարկե դա միգուցե էմպաթիա չի առաջացնում, որովհետեւ պաշտոնյան 20-30 տարվա մեջ ընկալվել է որպես հարուստ մի օլիգարխ, որը ձեռի հետ նաեւ պաշտոնյա է, բայց եթե դու ուզում ես ինքնաթիռը A կետից B կետ հասնի, քո ինքնաթիռը վարող օդաչուն պետք է արհեստավարժ, լավ վճարվող եւ նորմալ որևիցե անձնավորություն լինի։ Օդաչուներն էլ են խնդիր առաջացնում։ Իհարկե, իհարկե, բայց դա չի նշանակում, որ մենք պետքա մարդկանց, ովքեր որ սեփական հացի խնդիր ունեն եւ վարկերի մեջ են եւ մեծ-մեծ պրոբլեմներ ունեն եւ իրանց գալիս են ինչ-որ տեղից փող են առաջարկում, էս ինչ բան անելու համար, եւ բերենք դնենք բարձրաստիճան պաշտոնյակին։ Հանդեպ հակում ունեցող այնուամենայնիվ դա կանի, դե միլիոն կտա։ Դե դա բոլոր երկրներում է, բայց նորից եմ ասում, չի, դուք լրագրողներդ, մինչեւ էս վերջերս ձեր մեջ լրագրողներ կան, որոնք շատ ավելի շատ գումար են ստանում, քան հասարակ ազգային ժողովի պատգամավորը։ Դա նորմալ է, երեխեք։ Այո, կա, չէ։ Դուք բոլորի աշխատավարձը գիտեք։ Գիտեք Կարենին օրինակ ինչքան։ Օրինակ եմ ասում, Կարենե ջան, քո հետ կապված չի, կամ որ ուզեմ։ Ուզեմ Բայց դուք գիտեք, պարոն, ինչը։ Լրագրողներից ով որքան աշխատավարձ։ Այո, որտեղ ես լրատվական կայք եմ ղեկավարում։ Երբ որ ձեզ պետք է ալնում, ասում եք Ալեն Սիմոնյան, ինչքան լրատվական կայք կա ինձ եք վերագրում։ Ես արդեն քանի տարի է լրացնում եմ։ Նոր վերադառնանք հա թեմային։ Չի կարող մարդը, որ անընդհատ էկրանների առաջ է եւ ով պատահի, ով որոշում է, որ ինքը պետքա քաղաքականությամբ այդ մի քանի ժամը զբաղվի, վերջի բառերը ասի, մարդը, որը որ պետքա Հայաստանի Հանրապետությունը ներկայացնի միջազգային կառույցներին, ասենք մարզիկների վրա օրինակ բերեմ, ասենք եկեք մարզիկներին գումար չտանք, մարզիկները չկարողանան հագնվեն, չկարողանան պարապեն, չկարողանան գնան, հետո ասենք բախի չենք մենք մեդալներ շահում եւ այլն եւ այլն։ Հայաստանի Հանրապետությունում աղքատությունը այո կա, աղքատության դեմ պայքարը մղվում է, բայց Հայաստանի Հանրապետությունում կան ուսուցիչներ, որոնք ազգային ժողովի պատգամավորից ավելի շատ են ստանում։ Հայաստանի Հանրապետությունում կան զինվորականներ, որոնք Հայաստանի Հանրապետության պատգամավորից շատ են ստանում։ Տեսեք, ես բերեցի պատգամավորական դաշտ, բայց նորից եմ ասում, ասենք բանկերի խորհրդի նախագահները Հայաստանի Հանրապետության նախագահից, վարչապետներից, վարչապետից, ազգային ժողովի նախագահից մի քանի անգամ շատ են ստանում։ Հիմա դուք ուզում եք, որ լինեն մարդիկ, ովքեր որ այնքան գիտելիք ու այնքան եռանդ ու այնքան աշխատանք դնեն, որպեսզի այդ աղքատությունը գնալով քչանա, թե ուզում եք, որ բոլորը, թե այսինչ մարդիկ մի պոճուր զանգված կամ մի ինչ-որ զանգված աղքատ է, մնացածն էլ պետք է աղքատ լինեն։ Հա, այդ տրամաբանությամբ 5 տարի աշխատել ենք։ Այն Նարեկ Կարապետյան երեկ ասում էր, եթե իրենք իշխանության, Նարեկը Կարապետյան ասում էր, եթե մենք իշխանության ենք, վարչապետը 1 դրամ է ստանալու։ Ես ուրախ եմ Նարեկի համար, չգիտեմ ինքը ով, անկեղծ ասած, թող ինքը Մեր ձևով շարժման համակարգով։ Հա, լավ, շատ լավ է, բա ինչի միջև էս իրանք այդքան չէին ստանում։ Բա այն փողերը, որ Հա, հասկացա, իսկ իրա բանը, իրա հայրիկը, երբ որ աշխատակազմի ղեկավարն էր Սերժ Սարգսյանի, մի դրամ էր ստանում, զուտ հետաքրքիր է, կհարցնեք իրան, քանի դրամ է ստացել, լինելով բավականին հարուստ ընտանիքի ներկայացուցիչ, քանի դրամ է ստացել իր հայրիկը Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարն ա եղել, չէ՞, թե չեմ սխալվում։ Քանի դրամ է ստացել։ Դե հարցրեք, մի հատ թող պատասխանի։ Պարոն Սիմոնյան, ընտրություններից 6 ամիս առաջ այս պարգևատրումները, այսպես ընտրակաշառքի, թիմին կողքը պահելու, օրինակ, կարող եք մյուս անցած տարի էլ անեք, ինչու հենց ընտրությունների նախաշեմին այսպիսի որոշում, պիլոտային ծրագիր, ըստ տեղեկությունների մեծ մասամբ պետական համակարգում յուրայիններին պարգևատրելու, Ձեր հարցի պատասխանը թաքնված է այն քանակի մեջ, թե ինչ թվով մարդիկ են դիմել քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակում ընդգրկվելու համար։ Թիվը գրեթե 400, այսինքն դա ցուցիչ է, որ մարդիկ առանց որևիցե պարգևավճարի, առանց որևիցե ինչ որ ձեր ասած խրախուսման, հա, աշակերտավոր շատ լավ գիտակցում են, որ Հայաստանի Հանրապետության գալիք ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մեծամասնություն է կազմելու եւ դրա համար որևիցե մեկին պարգևավճար տալ եւ դրանով խրախուսել կարիք չկա։ Եւ էլ չեմ ասում, էլ չեմ վերջացնում, էլ չեմ ասում, որ դուք տեղյակ չեք, որ ժամանակին, երբ որ նախորդ իշխանության ժամանակ շատ ու շատ պատգամավորներ ծրարով փող են ստացել իրենց, այսպես ասած, կուսակցության ղեկավարներից, դուք դրանից տեղյակ չեք։ Հիմա էլ է սա, օրինական Հիմա Հայաստանի անեկդոտի նման, ասում է, թղթատարությունն է մի քիչ Չէ, Կարինե ջան, տենց չի, տենց չի, տենց չի, ֆիքսեք, որ ազգային ժողովի պատգամավորի աշխատավարձը այսքան է, նախարարի աշխատավարձը այսքան է, թե ինքը կստանա դա 3 ամիսը մեկ, կտոր-կտոր, դրամ առ դրամ, թիվը էդ է։ Այսինքն ինքը ստանալու է մոտավորապես 1 միլիոն դրամին հասնող, միջինը 1 միլիոն դրամին հասնող աշխատավարձ։ Հայաստանի Հանրապետությունում, ազգային ժողովի պատգամավորի աշխատավարձը, ֆիքսեք ձեր համար, մոտավորապես, հա, 1 միլիոն դրամ է։ Թե ինքը 500 հազար դրամը ամեն ամիս կստանա, այդ մնացած 500 հազար դրամները կհավաքվի եւ տարվա վերջում իրան դա կփոխանցվի, 3 ամիս հետո կփոխանցվի, դա արդեն թղթաբանության խնդիր է, հա, ֆիքսեք ձեր համար, որ պետական պաշտոնյայի աշխատավարձը այդքան է։ Պարոն Սիմոնյան, դուք նոր խոսեցիք Կարեն Կարապետյանից, հա, Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարը, որ զբաղեցրել է, հայտարարություն տարածեց 9 րոպեներ առաջ, ասում է, որ Կարեն Կարապետյանը տարիներ շարունակ աշխատելով պետական համակարգում երբեք աշխատավարձ չի ստացել, այն ուղղել է մանկատների սաներին եւ շրջանավարտներին։ Ես ուրախ եմ իրանց համար, ինչ կարող եմ ասել, ասեք, լավ։ Ասեցիք ինչքան է ստացել։ Դե չգիտեմ ինչքան է ստացել, դուք ինձ հարց տվեցիք, ուղղել է, լավ է արել, իսկ մնացած բա ինչով է ապրել, կարամ իմանամ։ Բիզնես։ Այսինքն բիզնեսմեն ա եղել եւ եղել է ազգային ժողովի պատգամավոր։ Լավ, եկեք բանով չզբաղվենք, էլի բոլորը շատ լավ գիտեն, հա, ինչի մասին եմ խոսում, ինչի մասին ենք խոսում եւ թե գործարա, թե բարեր այդ կներեք, էլի բարերարությունը, այդ ձևական բանը վերջացրեք էլի։ Մարդ կա այնքան մարդկանց, այնքան շատ ա օգնում եւ դրա մասին որևիցե մեկը ոչ մի բան չի իմանում։ Ի դեպ դուք էլ, եթե չեմ սխալվում, ես ոչ մի իմ մասին մի խոսեցիք, կարևոր չի ես ինչ եմ անում կամ ոնց եմ արել, ես դրանով ինձ գովազդելու որևիցե տրամադրություն չունեմ։ Այսինքն ինչ որ մարդիկ ինչ որ բարերարություն են անում եւ դրա համար հարկային արտոնություններ են ստացել եւ իրենց բիզնեսները զարգացրել են եւ միլիոնավոր դոլարների աշխատավարձ են, բան են, եկամուտ են ստացել, իրանց այդ մի 500, 600 հազար դրամ, 1 միլիոն դրամ աշխատավարձը տարվա մեջ մի անգամ տվել են մի մանկատանը, մի րոպե, մի րոպե։ Ես որևիցե ձևով չեմ մեկնաբանելու, ես ֆոնդ ունեմ տարեկան եւ այդ տարեկան ֆոնդը ես մինչեւ վերջ գրեթե սպառում եմ եւ 100 տարբեր վիրահատությունների, չգիտեմ, ամեն ինչի գումար տվել եմ, բայց դուք դրա մասին ոչ մի բան չեք իմացել եւ դրա մասին ես չեմ հրապարակում։ Նույնիսկ Աստվածաշնչի մեջ տենց բան կա, որ բերում է մեկը շատ իր մի հարուստ բերում է մի քանի կոպեկ տալիս եւ մի աղքատ մարդ բերում է իր ամեն ինչ ինչ ունի տալիս է։ Այդ թարգեք, վերջացրեք այդ բանը, դրա վրա խաղալը։ Ես բարեգործություն արեցի եւ բարեգործները, իսկական բարեգործները չեն աղաղակում, որ իրանք բարեգործ են։ Դա աղաղակելու համար չի։ Այն մարդը, որ աղաղակում է, որ ինքը բարեգործություն է անում, ամենավատ բանն է անում։ Պարոն Սիմոնյան, Իրանից հայտարարություններ են հնչում, անհանգստություններ, ասում են իրենց տպավորությամբ Հայաստանը իրենց դեմ գործողություններին է մասնակցում, մասնավորապես TRIPP-ի հետ կապված, որ Վաշինգտոնում հայտարարություն հաստատվեց, եւ ակնկալում է դեսպանը, որ կրկին հանդիպումներ կլինեն եւ կվստահեցնեք իրենց, բացատրություններ կտաք իրենց։ Հայաստանը երբևիցե որևիցե քայլ չի արել եւ չի անի բարեկամական Իրանի ժողովրդի, պետության նկատմամբ եւ որևիցե նմանատիպ գործընթացների մեջ ներառված չի լինելու։ Ինչ վերաբերում է TRIPP-ին, TRIPP-ը նաեւ մեծ հնարավորություններ է տնտեսական ստեղծելու տարածաշրջանի բոլոր երկրների համար, այդ թվում նաեւ Իրանի համար, եւ ինչ վերաբերում է մտահոգություններին, կարծում եմ ես լարվածությունը, որը որ հիմա իրենց երկրում կա, ինչ որ ձևով երբ որ կհանգուցալուծվի, իրանք ավելի հստակ կտեսնեն, որ որևիցե նման բան գոյություն չունի։ Ես դեռ նորանշանակ դեսպանի հետ չեմ հանդիպել, դեռ նման պայմանավորվածություն որքանով գիտեմ չկա, բայց եթե հանդիպեմ, նորից եմ ասում, որևիցե բան չկա։ Որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կարող է օգտագործել եւ Իրանի դեմ գործողություններ իրականացնել այս տարածքից։ Իրանը ունի 10 քանի, հարգելի, Իրանը 10 քանի հարևան ունի անմիջական, ամենաշատ սահմանակից հարևաններ ունի, այսինքն այդ Հայաստանի 23 կիլոմետրից պետք է Իրանը գործողություն, ԱՄՆ-ն գործողություն իրականացնի բանի Իրանի նկատմամբ։ Իրանին վերջի գործողությունների ժամանակ, եթե չեմ սխալվում, իրանք ԱՄՆ-ից ինքնաթիռը թռավ, եկավ, հասավ ստեղ, իր գործողությունը իրականացրեց, գնաց։ Հիմա ասենք իրենք են այդ վտանգը տեսնում այս։ Ես կարծում եմ, որ նման մի քիչ, ես կարծում եմ, որ չափազանցրած է ձեր գնահատականը, նման մտահոգություն, մենք իրենց հետ կապի մեջ ենք գտնվում եւ ձեր մտահոգությունները չափազանցված է։ Ինչ վերաբերում է Իրանի դեսպանի հայտարարությանը, ես արդեն ասացի, նաեւ երեկ վարչապետն է մեկնաբանել, որևիցե բան վարչապետի մեկնաբանությանը ես չեմ ուզում ավելացնել։ Ասել, որ այդ ճանապարհը մինչեւ այս հայտարարության կնքվելը, որ այդ ճանապարհը Զանգեզուրի միջանցքի տրամաբանությամբ է։ Լսեք, լավ էր արել, ասել էր։ Լսեք, դուք էլ կարող եք ասել, ու ես ձեզ պակաս հարգանքով չեմ վերաբերվում, քան իրանց ընդհանուր առմամբ որևիցե մի պաշտոնյան, շատ բան կարող եք ասել, ես էլ շատ բան կարող եմ ասել, չէ՞։ Սևով սպիտակի վրա գրած բան կա։ Բան կա գրած, չէ՞։ Ինչ ա դա։ Ասենք ԱՄՆ-ի արտաքին գործերի նախարարը պարոն Ռուբյան բառացի բաներ է ասում, չէ, գրած է, չէ։ Եկեք ասենք, որ դա ընդհանրապես Ռուսաստանին է պատկանում։ Մեկնաբանենք, որ դա Ռուսաստանին է, քանի որ Ռուսաստանը ստեղ ազդեցություն ունի, ինչ ցնդաբանություն ասես կարելի անել։ Թուղթ գոյություն ունի, արդեն երկու թուղթ ունի գոյություն ստորագրված։ Հիմա ասենք մեր մեկնաբան կամ իրանց մեկնաբանելով չի։ Գերիների, 4 գերիներ վերադարձան, պարոն Սիմոնյան, դեռևս Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը շարունակում է մնալ գերի Ադրբեջանում, նրանց վերադարձի շուրջ ինչ գործընթացներ են ծավալվում։ Հիշում եք, մի ամիս առաջ ճեպազրույցի ժամանակ եւ ընդհանրապես միշտ հարցնում ենք գերիների հետ կապված ինչ գործընթաց է, ու մենք միշտ պատասխանում ենք, որ այդ գործընթացը չի երևում, բայց դա անընդհատ իրականացվում է, այս գործընթացի հետևանքներն է։ Այնքան ժամանակ, ինչքան որ մենք այնքան հաճախ, ինչքան որ մենք հանդիպում եւ խոսում ենք դրա մասին, մենք երևի թե որևիցե թեմայի մասին չենք խոսում, ինչպես նաեւ ոչ միայն գերիների մասին է խոսքը գնում, նաեւ մենք հաճախ խոսում ենք, նաեւ միշտ մշտապես խոսում ենք նաեւ անհայտ կորածների հետ կապված, եւ այդ պրոցեսը ավարտվելու է այն ժամանակ, երբ որ որևիցե մեկի մոտ որևիցե հարց չի մնա եւ որևիցե մեկը այլևս այնտեղ մեր հայրենակիցներից չի մնա եւ որևիցե մի տարբերություն մեր համար չկա, բոլորը պետք է վերադառնան եւ դա ժամանակի հարց է, ես վստահ եմ։ Պարոն Սիմոնյան, նույն գերիների վերադառնալու այդ տեղեկատվությանը զուգահեռ տեղեկատվություն տարածվեց նաև, որ սիրիացի երկու վարձկաններ են փոխանցվել։ Երեկ Նիկոլ Փաշինյանը Սիրիային, Թուրքիայի միջոցով։ Երեկ Նիկոլ Փաշինյանը դա մեկնաբանեց որպես Սիրիայի նկատմամբ բարեկամական որոշում։ Ինչու հենց հիմա։ Ինչ նշանակում ինչու ինձ հիմա, իսկ ինչի ոչ մի տարի առաջ կամ մի տարի հետո, հա։ Համընկել է, ի դեպ ասեմ, որ շատ երկար պրոցես ա եղել այդ փոխանցումը, շատ վաղուց սկսված պրոցես ա եղել եւ սիրիական կողմի հետ այդ աշխատանքը շատ դժվարությամբ իրականացրել ենք, այսինքն ինչի չփոխել։ Դա բարի կամքի դրսևորում էր, ինչպես վարչապետը ասաց, Սիրիայի պետության նկատմամբ։ Եվ փոխկապակցված չեն, ինչպես պնդեց Փաշինյանը, այդ պնդումներից հետո էլ Ասենք հիմա էլի լրատվությունից ենք էլի խոսում, էլի նորից վերադառնանք։ Հիմա ինչ եք ենթադրում, պետք է ասեմ, չէ, Փաշինյանը սխալ էր պնդել դա, այսինքն ուզում հասկանամ հարցը տալուց առաջ, որ տալիս եք, ինչ եք ակնկալում լսել։ Ինչ դա, հələ եկեք երեք տարբերակ, երեք տարբերակ քննարկենք։ Ա, Փաշինյանը սխալ էր, ես ճիշտ, Բ, ես չեմ պատասխանում, ինչ եք ենթադրում։ Իհարկե, Հայաստանի Հանրապետության վարչապետը ասել է եւ ընդհանրապես գերիների հետ կապված զբաղվում է եւ աշխատանքները իրականացնում Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր համապատասխան գերատեսչություններով, ոչ պատգամավորները, ոչ ազգային ժողովի նախագահը, ոչ որևիցե այլ մարմին կամ անձնավորություն դրանով չի զբաղվում, զբաղվում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, կառավարության ղեկավարի գլխավորությամբ։ Եվ վերադառնալով նորից մի հատ վերջացնեմ, մի վերադարձի, սպասի, մի հատ վերադառնամ, որ մի ժամը խոսում էինք իրար հետ, վերադառնում ենք։ Պարոն Սիմոնյան, Տիգրան Ավինյանին հրավիրել էիք ձեր ծնունդին։ Ես անձնական հարցերին չեմ պատասխանում, բայց այս անգամ կպատասխանեմ։ Տիգրան Ավինյանը հրավիրված է եղել իմ բոլոր ծնունդներին։ Հա, ինչու չէր եկել, նկարներ։ Երկրում չէր, երկրում չէր, ինձ երբ որ ես իրեն հրավիրել եմ, ասել եմ, որ ինքը ասեց, կներես, բայց կնոջս եւ երեխաների հետ ինչ որ քաղաքում չենք եւ հրավիրել եմ։ Ես խնդրում եմ որևիցե ինտրիգ չփնտրել, ով որ հրավիրված չի եղել, ով որ իմ ընկերներն են հրավիրված են եղել, ով որ ընկերներս չեն հրավիրված չեն եղել, առանց այդ շատ մեծ ծնունդ էր առանց այդ։ Բայց մի ճշտում կներեք, որ նորից Վիդանից եմ ուզում հարցնել։ Հարցրեք։ Ինչ եք հասկացել։ Դուք ինձ ասեցիք, դուք սխալ եք, դուք ինչ եք հասկացել այդ հայտարարությամբ, պարոն Սիմոնյան, ինչ էր դա։ Ես հասկացել եմ, որ խաղաղությունը մեր տարածաշրջանում այլևս իրողություն է եւ թշնամանքի էջը մենք միասին այնուամենայնիվ կարողացել ենք երկստեք փակենք, թե մենք հայերս, թե թուրքերը, եւ մենք պետք է ամրապնդենք այս խաղաղությունը։ Ես դա եմ հասկացել։ Ես հասկացել եմ, որ Հայաստանը չի կարող եւ չպետք է իրեն տարածաշրջանից դուրս դնի։ Մենք չենք կարող, տեսեք, Ռուսաստանի հետ մենք սահման չունենք եւ Եվրոպայի հետ էլ սահման չունենք, հա։ Եվ մեր տարածաշրջանի մենք 4 հարևան ունենք, եւ այդ 4 հարևանից դուրս մենք մեզ չենք կարող դնել, եւ շնորհակալություն եմ հայտնում այդ հայտարարության համար, դրական եմ գնահատում եւ շնորհակալություն եմ հայտնում նաեւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին, որ մեզ աջակցում է այս խաղաղության ուղու մեջ։ Պարոն Սիմոնյան, այսօր Հետքը պարզել է, որ Բաքվում այսպես արևմտյան Ադրբեջան այս ծրագիրը Իլհամ Ալիևի անձամբ այսպես ֆինանսավորմամբ է լինում։ Եթե այսպես խաղաղության թեզը, այսպես տարածքային ամբողջականություն հարգելով եւ այդ ամեն, ինչու է Ալիևը այսպես ֆինանսավորման, պետական ֆինանսավորման Ես չգիտեմ, թեզը առաջ տանում։ Ես չգիտեմ, ես չգիտեմ Հետքը ինչ է պարզել, բայց մի քիչ անշնորհակալ է, հա, մտածել, որ Ադրբեջանում որևիցե քաղաքական նարատիվ կարող է գոյություն ունենալ առանց իրենց երկրի ղեկավարի իմացության եւ առանց իրենց երկրի ղեկավարի աջակցությամբ։ Հիմա ես չգիտեմ եղել է ֆինանսավորում, թե չի եղել, մենք տեսնում ենք մենք հայտարարությունները, մենք աշխատում ենք ադրբեջանական կողմի հետ, այդ հայտարարությունները փոխվում են, այդ խոսակցությունները փոխվում են։ Եթե դուք 4 տարվա, 3 տարվա առաջվա հայտարարությունները համեմատեք, այսօրվա հայտարարությունները համեմատեք, իրենց նախագահի խորհրդականի հայտարարությունները, արտաքին գործերի նախարարի հայտարարությունները, դուք չեք տեսնում, որ բան ա փոխվել, թե ես ուրիշ երկրում եմ ապրում։ Պետական ֆինանսավորման մի երգ էին Զանգեզուրի։ Հարգելիս, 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 մենք տարիներ շարունակ, ինչպես նաև հիմա, շատ ու շատ տարբեր տեղերում, որոնք որ հələ չենք կարողացել կանգնեցնել, չի հասել մեր ձեռները, հələ չենք հասցրել, շատ շատ մեր հարևան երկրների տարածքները ներկայացնում ենք որպես մեր երկիր։ Ես գնացել էի, նկարվել էի միտեղ եւ ասել էի, որ սա իմ հայրենիքն է, եւ այդ նկարը դուք ինձ անընդհատ, այսպես ասած, երեսով եք տալիս։ Այսինքն ես բարձրաստիճան պաշտոնյա էի։ Այսինքն այդ իմ արածները, մեր արածները հեչ, իրանց արածները մեջ, ուզում հասկանամ։ Դա պաշտոնյա չէի այդ ժամանակ։ Ես ընդդիմադիր գործիչ էի, դա 2020 թվականի սեպտեմբերի 20, փոխ 20 քանիսի նկար ա եղել, պատերազմից 7 օր առաջ ա եղել։ Այսինքն տենց զուտ PR-ային բաներ են, որովհետև Չէ, PR-ային չի, PR-ային չի։ Խաղաղություն ունի խնդիրներ։ Խաղաղությունը, որը որ հաստատվել է, ունի խնդիրներ եւ դրա համար է վարչապետը ասում, որ մենք պետք է իրան փայփայենք, գուրգուրենք, փորձենք առաջ տանենք։ Իհարկե խնդիրներ կան։ Ես հիմա, գիտեք ինչ, որպեսզի մեզ ինչ որ բաների մեջ չմեղադրեմ, հետո որ տեսախցիկները անջատեք, ես ձեզ առանձին կասեմ, հա, բայց ժողովուրդ ջան, մենք նույն բաներն ենք արել, տեղ-տեղ ավելի քիչ, տեղ-տեղ ավելի շատ, եւ հիմա էլ ենք շատ բաներ անում, եւ դրա համար գոյություն ունի բանակցություն, դրա համար գոյություն ունեն գործընկերական հարաբերություններ, դրա համար մենք խոսում ենք խաղաղության մասին, որը պետք է փայփայել, գուրգուրել։ Իհարկե Ադրբեջանի կողմից արված քայլեր կան, որոնք որ բացասական են, եւ մենք իրենց դրա մասին ասում ենք, եւ իրանք իրենց հերթին մեզ էին ասում։ Ի դեպ, ես ձեզ ասեմ, նմանատիպ մի բան մենք ունեինք սահմանին կրակոցների հետ կապված, հա։ Հիշում եք, մի ժամանակահատված կար, որ մեղադրում էին մեզ կրակոցների մեջ, մենք իրանց էինք մեղադրում կրակոցների մեջ, իսկ մինչև պատերազմը դա գրեթե ամենօրյա ռեժիմ էր կրում։ Մենք ինչ արեցինք, ասենք եկեք ինֆորմացիան փոխանակենք։ Մենք ասենք մենք ինչ ենք արձանագրել, դուք ինչ եք արձանագրել։ Եւ վերջնարդյունքում ինչ ունենք, Կարինե ջան։ 2 տարին հեսա մի քանի օրից լրանում է, որ Ճիշտ հասկացա, փոխանակում ենք հիմա մենք այդ Չէ, հիմա չկա ինֆորմացիա, չկա կրակոց։ Իհարկե մենք ոչ թե փոխանակել ենք, այլ բան ենք արել, համեմատել ենք, թե կրակոց եղել է, թե կրակոց չի եղել, որ կողմից է եղել եւ այլն, եւ դրա որպես վերջնարդյունք մենք 2 տարի է կրակոց չունենք։ Պարոն Սիմոնյան, հնարավոր է վերանայել։ Մի րոպե, մի հատ Կարինեն վերջացնենք։ Պարոն Սիմոնյան, լավ, այս խաղաղության պայմանագիր եք ստորագրում, Միացյալ Նահանգներում ինչ որ Բայց Կարինե ջան, խես ասեմ, ստորագրում ենք, դու հայ ես, դու Հայաստանի Լավ, ստորագրում ենք, բայց երբ Միացյալ Մի հատ էլ ասա ստորագրում։ Միացյալ Նահանգների նախագահը, այսպես ասած, թքած ունի որևէ միջազգային կանոնների վրա, ՄԱԿ-ի իրավունքի վրա, այսպես ասած, իր ցանկությամբ Գրենլանդիան, Կանադան, Վենեսուելան համարում է իր տարածք, այսպես ասած, այդ կիսագունդը։ Դուք հույս ունեք, որ այդ թղթի վրա պայմանավորվածությունները այսպես հստակ որևէ արժեք ունեն, որովհետև Կարինե ջան, ես այդ հարցին պատասխանել եմ ձեզ բազմաթիվ անգամ։ Հա, պատասխանել եմ, նույնիսկ օրինակ եմ բերել, երբ որ դու մեքենա ես նստում եւ ամրագոտին գցում ես, դա միանշանակ չի նշանակում, որ հարվածի դեպքում դու կենդանի կմնաս, բայց ռիսկը նվազեցնում է մաքսիմալ չափով։ Մենք այն ամեն ինչ, ինչ որ արել ենք, մենք ռիսկը նվազեցրել ենք։ Այսօր, որ 49 տարով այդ պայմանագիրը կնքվել է, դա նշանակում է, որ առնվազն 49 տարով, առնվազն 49 տարով ԱՄՆ-ն ինչ որ չափով բավականին մեծ նաև անվտանգություն է բերել Հայաստանի Հանրապետության սահմաններին եւ տարածքին։ Բա այդ TRIPP-ը նաև անվտանգային համակարգ է ինքը։ Ոչ միայն այն տրամաբանության մեջ, հա, որ առիթ չկա, որ Ադրբեջանը պրոբլեմ ունենա իր մի շրջանից մյուս շրջան ապրանք տեղափոխելու, ոչ միայն այն պատճառով, որ մենք նաև առևտուր ենք անում եւ դա ամրապնդում է, հետաքրքրություն ունի ԱՄՆ-ն ստեղ։ Այսինքն դա նշանակում է, որ բացի մնացած գործընկերներից, եվրոպացի գործընկերներից, ռուսաստանցի գործընկերներից, որոնք իրենց շահերն ունեն տնտեսական շահերն ունեն, ԱՄՆ-ն նույնպես, ինչա՞։ Չէ, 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 չի հակասում, չէ, չի հակասում, չէ, չի հակասում, դա մենք այլ տրամաբանության մեջ ապրել ենք տարիներ շարունակ եւ հիմա երկիր կա, մի երկիր, որը այդ այլ տրամաբանության մեջ ապրում է, երբ որ մի կենտրոնից է կախված։ Մենք մի կենտրոնի հետ մենակ ընկերություն ենք արել, այդ մի կենտրոնը, երբ որ իրան հարմար ա եղել, ինքը ուրիշ տեղ գործ ա ունեցել անելու, մեզ մանրադրամի տեղը տենց բան արել, մենք էլ նստել ենք, ասել ենք 3833, ինչա՞։ Չէ, միայն բառը մի հանի բովանդակությունից, հա, մի բան ա, երբ որ դու մի երկրի հետ ես դաշնակից, մի բան ա, երբ որ դու մի քանի երկրի համար ես դաշնակից, հա, մենք Եվրամիության հետ էլ ենք դաշնակցային հարաբերությունների մեջ, Իրանի հետ էլ ենք դաշնակցային հարաբերությունների մեջ եւ պատրաստվում ենք տարածաշրջանի բոլոր երկրների հետ նման հարաբերություններ։ Ավարտեցինք։ Սիմոնյան, չէ, եւ այնուամենայնիվ, եւ այնուամենայնիվ, վերադառնալով, հաշվի առնելով խոսքի ազատության կարևորությունը, հնարավոր է վերանայվի նրանց նկատմամբ կայացրած որոշումը եւ Սոնա Գրիգորյանն ու Քնար Մանուկյանը հավատարմագրվեն կրկին ազգային ժողովում, հնարավորություն ունենալով իրացնել իրենց մասնագիտական գործունեությունը։ Հավատարմագրման կանոններ գոյություն ունեն, այդ կանոնների շրջանակում ամեն ինչ հնարավոր է, բայց միայն այդ կանոնների շրջանակում։ Ես առիթից օգտվելով բան եմ անում, զգուշացնում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ հավատարմագրումից զրկվել են, եւ բոլոր այն մարդկանց, ովքեր կմտածեն, որ իրենք կարող են տենց, կներեք այդ բառի համար, շուստրություն անեն, հա, պատգամավորի իջեցրած բանով, թույլտվությամբ մտնեն եւ գործունեությամբ զբաղվեն, դա նաեւ անհարգանք է ձեր նկատմամբ, այսինքն այդ ինչի դուք կգնաք կհավատարմագրվեք, կանոնների կենթարկվեք, իրանք կեթան մի պատգամավոր իրանց թուղթ կտա, իրանք կգան բանը, իրանց գործունեությունը կանեն, կգնան։ Այդ պահին գտնվում էր հանձնաժողովում եւ թեկուզ պատգամավորի թեկուզ պատգամավորի ամբողջ խմբակցությունը գտնվեր։ Օրենքով գրած է, իրավունք չունի ներս Բայց անգամ չեն հասցրել Հայկ Կոնջորյանին հարց ուղղել, եւ սա անարդար մոտեցում է լրագրողների նկատմամբ։ Հարգելի, անարդար մոտեցումը թող դիմեն դատան, ինչ ասում չեն ասել։ Նախ իրանք իրավունք չունեին այդտեղ Հայկ Կոնջորյանին դիմեին, նախ սկսենք դրանից, որ իրանք իրավունք չունեն։ Հիմա նորից եմ Լսեք, ԱԱՑ աշխատակիցները ՊՊՑ աշխատակիցները ուղեկցեն, չուղեկցեն, իրանք լրատվական գործունեությամբ զբաղվելու իրավունք չունեն այդ տարածքում, հարգելիս։ Դու էլ գիտես, որ չունեն այդտեղ։ Նույնը հանձնաժողովի սենյակը, Գեղամ Մանուկյանը այնտեղ է, ես ուրախ եմ, որ Գեղամ Մանուկյանը այնտեղ էր։ Գեղամ Մանուկյանին էլ է զգուշացվել, որ խնդրի իրանց դուրս գան, որտեվ իրանք իրավունք չունեն այդտեղ գտնվեն։ Կրկնում եմ, ով ուզում է այդտեղ լինի, նույն քաղաքացիները չեն կարող այնտեղ, կոնկրետ օրենքը սահմանում է, բացեք, կարդացեք։ Բայց եթե ՊՊՑ աշխատակիցը ասել է, որ կարող է գտնվել։ ՊՊՑ աշխատակիցը չի ասել, որ կարող է, չի ասել, ՊՊՑ աշխատակիցը չի կարող, ՊՊՑ աշխատակիցը չի կարող ասել, որ ինքը կարա գնա հանձնաժողովի նիստին մասնակցի, թե չմասնակցի։ Կոնջորյանի, երբ որ հարց է տվել։ Հարգելիս, ուրեմն կրկնում եմ, գործունեություն ծավալել որևիցե վայրում եւ գտնվել, դրանք տարբեր բան, ինքը չի կարող գործունեություն ծավալել։ Լրագրողը կարող է գալ որպես քաղաքացի, մտնել պատգամավորի սենյակ, հետը զրուցել, բայց երբ որ լրագրողը միջանցքով, որով որ գնում է, հասնում է պատգամավորի մոտ, մոտենում է, ինձ հարց է տալիս, դա արդեն գործունեություն ծավալել է։ Տարբերություն է։ Բայց կարող են նկատողություն տալ, ոչ թե ուղղակի հավատարմագրություն։ Ավելի, իսկ կարող էին իրանք դա բան, իսկ կարող էին դա չանեն։ Ումից վրեժխնդրություն։ Մի գերագնահատեք, մի գերագնահատեք լրագրողների աշխատանքը։ Մի թերագնահատեք, բայց մի էլ սենց ասեմ, այդ թվում նաև ձեր, մի գերագնահատեք ձեր աշխատանքը։ Ես նորից եմ ասում, ես մարդ եմ ման գալիս, խմբագիր, ձեր խմբագիրներին եմ ման գալիս ու ձեր չէ, բառացի, Բալև ջան, քո հետ կապված մենք առանձին կզրուցենք հետո։ Բանը, ես մարդ եմ ման գալիս, ասում եմ, եկեք գնանք գամ ձեր եթեր, թիվի 5-ում խի մի հատ տաղավար չկազմեցիք, կանչեիք այդ հայտնի ամենա բաներին, այդ հարցազրույցը դրա մասին առանձին։ Ամենա խմբագիրներին, դուք էլ ձեր թիվի 5-ի խմբագրին, չգիտեմ ով կա այնտեղ, կանչեք, Ալեն Սիմոնյանին, հա դե բայց մենք ենք ընտրում ում հարցազրույց տանք, ում չտանք։ Բայց խոսքի ազատության մասին խոսելիս հիշեք, որ Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի նախագահ ընդդիմադիր անվանող իրենց խմբագիրները, որոնք իրականում պրոպագանդիստներ են եւ կոնկրետ շահ են սպասարկում, ման ա գալիս ուղիղ եթերով, իրանց ման ա գալիս, իսկ իրանք իրանց մենակ հաճո մարդիկ են, էլի, որ իրանք ասեն, այ տեսնում եք Փաշինյան ինչա, այո, սա անտանելի է, ու սենց գլխով իրար տնտնբացնել։ Շնորհակալություն։ Եվս մեկ հարց, ներողություն։ Բայց վերջացնենք։ Գորիսի ընդդիմադիր քաղաքապետ Առուշ Առուշանյանը եւս ներկա էր ձեր ծնունդին։ Այո։ Ես լավ անձնական հարաբերություններ ունեմ, իր քաղաքական բանը, իր քաղաքական հայացքները ինձ չի վերաբերվում եւ ես չեմ մտնում դրա մեջ, երբ որ խոսքը գնում է իմ անձնական միջոցառման մասին։ Իմ անձնական միջոցառմանը ես հրավիրում եմ այն մարդկանց, ում հետ լավ հարաբերություններ ունեմ։ Ի դեպ, մտածում եմ հաջորդ ծննդյան միջոցառման նաև ձեզ բոլորիդ հրավիրեմ, եթե կընդունեք իմ հրավերը։ Կընդունեք իմ հրավերը։ Այդ որ իշխանության եղաք, Ինչ կապ ունի իշխանություն, դու մենակ իշխանավորներից են ես գնում։ Մինչև իշխանության մնացեք, որ հրավերեք։ Բայց ինչի՞ պետք է իշխանության մնամ կամ չմնամ, որ դու իմ ծնունդին գաս, Ռուզաննա ջան։ Շնորհակալություն։ Ես չեմ ասում, դուք մնացեք, դա Այդպես եք, էլի շատ։